Ժամանակակամ բարեփոխումների դեմ պայքարող չեք անցկացնին եւ հանդրային փրկության ճակատը բանակցում են միասնական պայքարի շուրջ, սակայն դեռևս սկզբունքային տարաձայնություններ ունեն։ Հանդրային փրկության ճակատի անդամ հիմնադիր խորհրդարանն ու ազգային ինքնորոշում միավորումը պնդում են, մայր օրենքի փոփոխությունը պետք է կանխել նախքան հանրաքվեն, քանի որ քվյարկությամբ ոչ ասելով կլեգիտիմացնեն գործընթացը։ Նախագծին ոչ ենք ուզում ասել, 400,000 հոգի մարդ հավաքեցինք։ Այդ 400,000-ն էլ գնաց ոչ ասեց։ Իրենք էլ հավաքեցին 400,000 եւ 1։ Իրենք հաղթում են։ Չեք անցկացնի նախաձեռնությունում, սակայն ԱԻՄ առաջնորդի հետ համակարծիք չեն։ Նպատակին հասնելու համար պետք է օգտագործել բոլոր միջոցները։ Ամեն դեպքում միջև հանրաքվեն առաջնեպատակը կանխել գործընթացը միջև հանրաքվեն։ Բայց եթե գործընթացը գնա հանրաքվեի, ով գնա մասնակցի գործընթացին եւ ոչին մասնակցի, չի նշանակում որ լեգիտիմացնում է գործընթացը։ Երկու նախաձեռնություններին միաժամանակ անդամակցող հիմնադիր խորհրդարանի կարծիքով առայժմ ոչի ճակատ գոյություն չունի։ Ավելին, Վարուժան Ավետիսյանի խոսքով, եթե իրենց տեսակետը չընդունվի, կսահմանափակեն համագործակցությունը, չեք անցկացնի նախաձեռնության հետ։ Այս նախաձեռնության շուրջ համախմբված հայազգային կոնգրեսը մինչդեռ վստահ է, տարաձայնությունները հաղթահարելի են, ճակատը ձևավորված է։ Ոչի ճակատը մեկն է, միասնականն է, եւ այդ թևի բոլոր քաղաքական ուժերը այդ փրկության ճակատ է կոչվում, թե փրկության կոմիտե է կոչվում, այդ խմբի բոլոր քաղաքական ուժերը իրենք անդամակցում են մեծ միասնական այդ ոչի ճակատին։ Բարեփոխումներին ընդդիմացող ԱԻՄ-ը փողոցային պայքարից բացի քայլեր կձեռնարկի նաև իրավական դաշտում։ Առաջիկա օրերին Պարույր Հայրիկյանը բարեփոխումների նախագիծը մշակող մասնագիտական հանձնաժողովի անդամներին քրեական պատասխանատվության ենթարկելու պահանջով հաղորդում կներկայացնի գլխավոր դատախազություն։ ԱԻՄ առաջնորդի պնդմամբ վերջիններս կոպտորեն խախտել են գործող սահմանադրությունը։ Եվ դրա մեջ կարելի է վերցնել քաղաքացիների իրավունքների կոպիտ ոտնահարում, պետական համակարգի նկատմամբ ոտնձգություն, ստանդուկ միջև հայրենիքի դավաճանություն, բայց եթե հանցագործությունների մեջ որակավորում կամ էրանք տալ, սամանադրության խախտում ամենածանր հանցագործությունն է։ Դատախազ դու որոշիր, թե ինչ օրենքով, ինչ հոդվածով։ Գլխավոր դատախազությունից բացի մասնագիտական հանձնաժողովի մշակած փաստաթուղթն անվավեր ճանաչելու պահանջով ազգային ինքնորոշում միավորումը բողոքի ակցիա կանցկացնի Բաղրամյան 26-ի դիմաց եւ նամակով կդիմի նախագահ Սերժ Սարգսյանին։ Դու սամանադրությունես խախտել, սա պիտի կանխես, վերադառնաս հետ, լսես ԱԻՄ-ի առաջարկը, դնես համեմատես իրար հետ, խոնարհվես այդ առաջարկի առաջ, հասկանաս, որ սա է ճիշտ ճանապարհը, եթե Սերժ Սարգսյանը առաջիկա մի քանի օր ընթացքում չպատասխանի, նույն դատախազին դիմում ենք, որ օրենք է խախտել նաև Հանրապետության նախագահը, ընթացակարգը սկսեք։ Կմիավորվեն արդյոք ուժերը, թե ոչ, հարցի պատասխանն ըստ չեք անցկացնի նախաձեռնության կհստակեցվի հոկտեմբերի 30-ին ազատության հրապարակում նախատեսված հանրահավաքի ժամանակ։